Տիկին Թանդելյան, ինչ ձևաչափով եք իրականացնելու քարոզարշավը, կան ինչ-որ հատուկ մեթոդներ, ծրագիր, մշակած, որով փորձել եք գրավել երևանցիների սիրտը, ու նաև 14, չէ, 13 քաղաքական ուժը քաղաքական ուժը մասնակցում, նրանց հետ հարաբերությունները, քննադատությունները ինչպես եք պատկացնում, որտեվ ունակ քաղաքական ուժեր կան ընդդիմադիր, որոնք ձեզ թիրախավորել են և ձեզ են պարբերաբար քննադատում, հիմա դուք ոնց եք անել, դուք էլ իրենց եք քննադատելու, թե ուրիշ կերպ եք վարվելու իրենց հետ։ Շտաբի պետը ինչպես ասի, այդպես էլ անելու, բայց իմ մարտավարությունը անկեղծությունն է լինելու երևանցիների հետ, ես խոսելու եմ ուղիղ, բաց, ինչպես արել եմ միշտ, բայց այս անգամ պետքա անեմ այնպես, որ նաև լսեն ու հավատան, որովհետև քիչ է, որ ես անկեղծ լինեմ, ես պիտի կարողանամ այդ անկեղծությունը տեղ հասցնել, որովհետև ես, ինչպես ասացի, սա կարևորագույն հանգրվանն է, որին մենք հասել ենք, մեր թիմը հասել է, և մենք հավատում ենք, որ մենք ի վիճակի ենք երևանցիներին այնպիսի առաջարկ անել, որով նրանք կկարողանան որակյալ իշխանապողություն իրականացնել։ Նախորդիվ ի՞նչն էր խնդիրը, որ այդքան լավ չէին հավատում կամ չէին հավատում, և հիմա պետքա ավելի անկեղծ լինեք, որ հավատան։ Ասացի չէին հավատում, ասեցի անկեղծությունը պիտի տեղ հասնի, կարող ավելի շատ ջանք չեմ թափել դրա համար, չեմ ավարտել, ու նաև ասում եք տարբեր ուժեր թիրախավորում են, ես ուզում եմ պարզ լինի, իմ աշխատանքը մեր երևանցիների հետ է, և իմ պայքարը իշխանությունների դեմ է, ուրիշ որևէ մեկի դեմ պայքար չունեմ, և այդ պայքարի ճանապարհը ես տեսնում եմ երևանցիներին, մեր գաղափարները, մեր միտքը տեղ հասցնելը, եթե հաջողեցինք տեղ հասցնել, կասկած չունեմ հաջողության մեջ։ Տիկին Թանդելյան, քանի որ ձեր հիմնակիցների ելույթների հիմնական կոնտեքստը, այսինքն այն էր, որ քաղաքական են ավելի շատ լինելու ընտրությունը, և քաղաքական բաղադրիչն է ավելի կարևոր, ես նաև Արցախից խոսեցի, ես խնդրեի, օրինակ դուք խոսեիք Արցախի այս իրավիճակի հետ կապված ձեր թիմի պատկերացումների մասին, եթե ընդունենք, որ դուք հասել եք իշխանապողության ձեր ծրագրում, և դուք պետք է շարունակեք այն, ինչ հիմա անում է իշխանությունը, ինչպես կվարվեք, օրինակ Նիկոլ Փաշինյանը ճանաչեց Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, ներառյալ Արցախը, դուք ճանաչեք Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը։ Մենք պարտավոր ենք այսօր իրականացնել իշխանապողություն, որպեսզի ահա այդ ընթացքը կասեցնենք, մենք հասկանում ենք ինչ ճանապարհով ենք գնում, և մենք պարտավոր ենք կասեցնել, և մեր գործն ու աշխատանքը ապացուցելն է մեր հայրենակիցներին, որ մենք դա պատրաստ ենք անել, պատրաստ ենք ստանձնել այդ պատասխանատվությունն ու առաքելությունը, դա անելու համար անհրաժեշտ է ուժեղ Հայաստան, ուզում եմ, որ պարզ լինի, ու դրա համար անհրաժեշտ է ուժեղ Երևան, և այս ամենը փոխ կապակցված շղթայի մաս է, և մեզ համար այս պայքարը նրա մասին է, որ մենք ամրացնենք մեր պետականությունը, և միայն կրկնում եմ, ուժեղ պետությունն է, ուժեղ Հայաստանն է ի վիճակի պաշտպանել Արցախը։ Դուք ճանաչեք Ադրբեջանի տարածքային ամբողջականություն։ Մենք իրավունք չունենք, սահմանադիրը մեր ժողովուրդը դա չի ճանաչում, մեր ժողովուրդը դեմ է դրան, մենք ով ենք դրան դեմ կանգնում ժողովրդի կամքին։ Տիկին Թանդելյան, ձեր խոսքում և ելույթում, և հիմա էլ ակնարկեցիք, որ դուք ավելի Հայաստանի խնդիրների մասին եք խոսելու մայրաքաղաքի ընտրությունների ժամանակ, բայց եթե այնպես մայրաքաղաքի ձեր խնդիրներն էլ մի տեսակ շատ ավելի մեծ չի ներկայացված, իրատեսական համարում եք, որ ճոպանուղի բան, այսպիսի բան են կառուցելու փոխարեն, այսօր Երևանը շատ ավելի ուրիշ որ հասական խնդիրներ ունի, և եթե կարելի է լրացում նախորդ հարցին, Արցախի թեման լինելու է ամբողջ քարոզարշավի ժամանակ ձեր մեխը։ Մենք երևանցիներին ազնվորեն ասել ենք, որ հասկանում ենք, թե տարբեր մարդիկ ինչպիսի ընտրություն են անել, լինելու են մարդիկ, ովքեր քաղաքական ընտրություն են անել, և մենք առաջարկելու բան ունենք նրանց, կան մարդիկ, ովքեր իրենց բակի խնդրի համար են ընտրություն անել, կան մարդիկ, ովքեր ճոպանուղու համար են ընտրություն անել, և այս ամենն ասելով մենք ընդամենը ցույց ենք տալիս, որ գիտենք բոլոր ընտրողների ցանկությունը, մոտեցումը, ու դրանք բոլորը արժե և արժեքավոր է, որ մենք լսենք և իմանանք, երբ որ ես խոսում եմ ավելի մեծ տեսլականի մասին, դա միայն այն պատճառով, որ ես հավատում եմ, որ այդ խնդիրները, նույն աղբահանության, խոսերի, անթատ այդ գոյացող խնդիրները լուծված համարելու պարագայում եմ ասում, ընդ որում, դրանք անպայման զուգահեռ են, և մեկը մյուսի փոխարեն չէ, սա ասում եմ պարզ լինի, և եթե մեր հայրենակիցներից իրենք կան են երևանցիները, ընթերցեն մեր ծրագրերը, կտեսնեն, որ մենք խոսում ենք տրանսպորտային բարեփոխումների մասին, որտեղ 8 րոպեից ավել կանգ առում սպասող պետք է չլինի,
Մենք խոսում ենք 15 րոպե հեռավորության վրա գտնվող առաջին անհրաժեշտության հաստատությունների մասին, որովհետև պիտի դրանք լինեն հասանելի։ Եվ բազմաթիվ այլ ծրագրեր, եւ այս թվերը, որ ես շեշտում եմ, սրանք այն մասին են, որ մենք թիրախներ ենք դնում, կատարողական ցուցանիշներ։ Երևանցիները մեզ պետք է վերահսկեն ահա այդ ցուցանիշների միջոցով։ Մենք տալու ենք ամբողջ գործիքակազմը մեզ հետ պայքարելու Երևանում փոփոխությունների համար։ Ինչ վերաբերվում է Արցախի թեման, դուք գիտեք, որ մերկուսակցությունը 21 թվականին ստեղծվելով, նաև ստեղծվել է պատերազմից հետո այդ օրհասական վիճակում հայտնված մեր հայրենիքի, Հայաստանի ու Արցախի արչև ծառացած մարտահրավերների համար պայքարելու, դրանք լուծելու համար։ Եվ տարօրինակ չէ ու զարմանալի չէ, որ մեզ համար այդ հարցը միշտ օրակարգային է։ Անկախ նրանից, որ մենք զբաղված ենք եղել և համայնքներում ընտրություններով, և Երևանում, որտեղ մենք ուզում ենք ժողովրդավար ճանապարհով իշխանապողություն, մենք գտնում ենք, որ սա քաղաքական ընտրություն է, ինչպես նաև քաղաքային, ու մենք այդ առաջարկի ամբողջ փաթեթը ներկայացնում ենք Երևանում։ Ուսմանողներից մի քանի բան ասեք Արցախի խմբի հետ կապված, բացի որ պետք է հավաքական արժանապատիվ, այս ես ամենից բացի հովանդակային։ Ես արդեն մի փոքր ասացի, կարողա հստակ չեմ ասել, ես ասեմ ուժեղ Հայաստանի մասին։ Եվ երբ որ Հայաստանը պիտի ուժեղանա, անվտանգային համակարգը կրթությունը, այս երկու համակարգերը այսօր ծանր վիճակում են, եւ անվտանգության առումով այնինչ մենք տեսնում ենք բավարար չէ, եւ ակնհայտ է, որ այդ ուղղությամբ աշխատանքը ուղղակի թերի է։ Ավելորդ է ասել, որ դիվանագիտական կորպուսը, մեր դիվանագիտական ամբողջ ներուժը, Սփյուռքի ամբողջ կարողությունը որևէ ձևով չի ծառայեցվում մեր հարաբերությունների հաստատման։ Պետք է, այսպես ասեմ, տուն չգալ այն կառույցների դռներից, որտեղ կարծում են այսօրվա իշխանությունները, որ ճակատագրերը որոշում։ Այնինչ նրանք զբաղված են սելֆիներով, փողոցներով, մարդկանց դեմքին թքելով, կատաշներ տնկելով։ Ինձ համար անընդունելի վարքագիծ։ Իսկ հնարավոր համագործակցություն այդ քաղաքական ուժերի հետ անիջապես այդ քաղաքական ուժերի հետ։ Ես ստեղ լսեմ, հետո ձեզ փայլակճակ կներեք։ Դուք ասացիք, որ խաղասեղանին դնում եք ձեր կենսագրությունը, այսինքն դուք սպասում եք գրոհի իշխանությունների ոչին այսպես հատուկ ձևով, եւ նաեւ մենք տեսնում ենք, որ արդեն իսկ ծիրախավորումները սկսել են ձեր որդիների հետ կապված, հա՞, մամուլի հրապարակումներից մինչեւ ստատուսի մասին։ Կենսագրությունն էլ են ծիրախավորում։ Ես ոչ թե սպասում եմ, ես պատրաստ եմ դրան, եւ դա նշանակում է լինել ուժեղ ոտքերի վրա կանգնած, դա նշանակում է իմանալ, ինչ են պատրաստվում անել եւ ունենալ հակամիջոցներ։ Սա նորմալ բան է, երբ որ պիտի թիրախավորեն, ես դա հասկանում եմ։ Ես չեմ հասկանում, երբ որ փորձում են այդ միջոցով ստեղծել պատկեր, որը այդպեսին չէ, իրականության չի համապատասխանում։ Եվ դրա համար եմ ասում, որ ես խոսելու եմ մարդկանց հետ ուղիղ, անկեղծ, ես պատասխանել եմ այդ, ասել եմ որտեղ եմ, ինչով եմ զբաղվում։ Եվ անդադար դիրաժավորելով օգնում ենք իշխանություններին չգվայելի երջանկությունը նրանց չեն օգնում։ Տիկին Հանդիրյան, հետ ընտրական համագործակցություններ, այն որ քաղաքական ուժերի առաջադրված 14-ի միջև մինչև այս փուլը եղել են, հա, որոշակի քննարկումներ, ինչպես եք պատկերացնում, որտեղ նաև տարբեր վերլուծաբաններ են ասում, որ որովիցե քաղաքական ուժի այս բանին չի հաջողվել 50+, հա, մեկ հավաքել եւ պետք են լինելու կոալիցիաներ ձևավորել։ Դուք որևէ քաղաքական ուժի առաջադրված հա տեսնում եք, որ իրենց հետ հնարավոր է համագործակցել, մեկ մի քանիսը գոնե հա նաեւ հանրության կողմից ասում են, որ կերպանային ընդդիմություններ, հա, Նիկոլ Փաշինյանի քաղաքական շահառուներն են իրենք։ Սա իմ երևի թե երրորդ քարոզարշավն է, որին ես անձամբ մասնակցում եմ, ու առհասարակ քարոզարշավների ընթացքում, սկզբից ու վերջից երբեք չեմ մտածում այդ հարցի շուրջ դրանով զբաղվելու իմաստով։ Մենք այսօր պիտի պայքարենք մաքսիմալ անկեղծ երևանցիների հետ խոսենք, ստանանք իրենց վստահության քվե։ Ընտրությունների արդյունքը ցույց կտա երևանցին ում ինչպես է վստահել, որքանով եւ ինչու։ Եվ այդ պատկերը մեզ պիտի բերի մտածելու թեմա։ Եվ համայնքապետերին նաև կանոնավորում են մտավախություն չունենք։ Մտավախություն չունենք։ Տիկին Թանդինյան, դուք ձեր խոսքում ասացիք, որ ունեք դուք, որ այ այս սցենարի դեպքում այսպեսի մարտավարություն պետք է լինի, մյուս սցենարի դեպքում այսպեսի, այ այդ ասենք հաղթելու դեպքում մի բան չկա, նաև ում հետ կարող եք միավորվել, միասին դաշնակ կազմել։ Մարտավարությունը հենց դրանով է մարտավարություն, որ այսօր չեն բացահայտում, բայց միևնույն ժամանակ ես հայտարարել եմ, որ կարմիր դիցը ԿՊ-ի հետ որևէ համագործակցություն և նախկին բարքերին վերադարձ չի լինում, և բոլոր նրանք, ովքեր նվիրում են ունենալու Երևանի և Հայաստանի զարգացմանը, ովքեր կիսելու են մեր տեսլականը, մենք պատրաստ ենք լինելու խոսել։
Այսինքն օրինակ ԿՊԵ չէ, Մայր Հայաստան Դաշինքի հետ պատրաստ եք համագործակցել, իրանց մեջ նախկիններից մարդիկ են դրա համար մասնակցում։ Ու ես հեշտեցի, որ նախկին բարքերին վերադարձ չի լինելու եւ մենք պիտի տեսնենք մարդիկ ինչպես են։ Իրանք էլ շատ են քննադատում ձեզ։ Քավլիցի։ Թող քննադատեն։ Եթե վաղը ինչ որ կրքերը հանդարտվեն, չգիտեմ, դուք լինեք ընդդիմություն կամ չլինեք իշխան։ Իսկ գիտես ինչու, որովհետեւ ես զգում եմ, որ առհասարակ ինչպես անդիմությունը պիտի քննադատի իշխանությունը, երբ որ մեզ են քննադատում, ես զգում եմ, որ իրենք գիտեն բոլորը, որ արդեն իշխանությունը փոխվում է։ Այնպես որ ես շատ հանգիստ եմ վերաբերվում, ես ուղղակի խորհուրդ կտամ, կհորդորեմ, չանցնել կարմիր գծեր։ Այդքան մի բան Արցախի մասով մի բան էլ հարցնեմ, երեկ Իշխան Սաղաթելյանը հայտարարեց, որ սեպտեմբերի 2-ին հանուն Արցախի այսպես խորհրդանշական հանրավաք են անցկացնելու, հետաքրքիր է դուք օրինակ կմասնակցեք Արոզաշավի շրջանում է լինելու, բայց զուտ Արցախի շրջանակներում որպես ընդդիմադիր ուժ կմասնակցեք այդ հանրավաքին։ Հանուն Արցախի, Վահե ջան, մենք իշխանապողություն ենք դրանով զբաղված։ Տիկին Հանդիլյան, իմ հարցն էր դրան վերաբերում, որ ձեզ քննադատում է ոչ միայն իշխանությունը, այլ նաև ընդդիմությունը, մասնավորապես օրերս 3 Նաիրա Զորադյանը հայտարարեց, որ ինքը բնակվում է Աբովյան փողոցում, եւ եթե որևէ մեկը գնա այնտեղ եւ խոսի իր խոսքերով առաջի ասում եմ կանալիզացիաներից, ճոպանուղուց եւ մնացած բոլոր փողովակներից, տրուբաներից եւ այլն, ինքը հարամ է անելու այդ ուժերի քարոզարշավը եւ կազմակերպելու է, որն է ձեր արձագանքը։ Ես հաջողություն եմ մաղթում Տիկին Զորադյան։ Տիկին Հանդիլյան, ես կրկին ուզեի Արցախի հետ կապված խոսեի, քանի որ դուք ասացիք, որ ուժեղ Հայաստան պետք է ունենալ ուժեղ Արցախ, որպեսզի արկախնդիրներ լուծեն, դրանք երկարաժամկետ աշխատանք է լինելու, որպեսզի հասնել այդ իրավիճակին, հատկապես պատերազմից հետո։ Եթե ձեզ հաջողվի օրինակ իշխանապետություն կամ ունենալ լծակներ, դուք չասացիք Արցախի հարցով, օրինակ այս իրավիճակում, երբ այնտեղ շրջափակում են եղանակներ, կառաջարկեիք դուք, եթե լինի։ Իսկ ով է ասել, որ Արցախի հարցի լուծումը կարճատև լուծում է։ Այդպիսի բան գոյություն չունի։ Արցախի հարցով ամեն օր պիտի աշխատել, որպեսզի տարիներ հետո ունենալ հնարավորություններ։ Ես ընդամենը մի ակնկալիք ունեմ այս իշխանությունից։ Բոլոր դռները Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի չփակեն։ Դուք դրա համար մնացած բոլորը ժամանակին պատրաստվելու հարց է։ Եթե այսօր նրանք 3 տարի արդեն անցել, եթե 3 տարի առաջ դրանով զբաղված լինեին, այսօր այս վիճակում չէին հայտնվում։ Դուք տեսնում եք այդպես ամեն ինչման իրավունքի իրացման։ Դա միջազգայնորեն ճանաչված իրավունք է։ Եվ երբ որ դու այսօր գալիս ես այստեղ, հայ ժողովրդին ասում ես նշաձող եմ իջեցնում, հետո գնում ինչ ես բանակցում։ Իջեցված նշաձող, դու պիտի բանակցելու տեղ քեզ թողնես թե ոչ։ Եվ կան տեքստեր ու կան անձիկ պաշտոնյաներ, որոնց շուրթերից հնչեցված տեքստերը մեզ բանակցելու տեղ չեն թողնում։ Սա ուղղակի այբուբենը։ Եվ մենք չենք կարող այդպես շարունակել։ Վերադառնանք իշխանապահությանը։ Մի բան էլ Տիկին Հանդիլյան։ Մենք շատ առիթ ունենանք, էլի ժողովուրդ ջան։ Ես բացառեցի, ես պատասխանեցի արդեն այդ հարցին։ Ես չեմ բացառել, նշանակում է պատասխանեցի այդ հարցին։ Շնորհակալություն։